դիմումը Ալումյանի ստանալ ու կամ բանավոր ասեք, երբ հաստատվել Ալումյանի դիմումը եւ ցանոցագիրը ինչ թվագրություններ ունի։ Ձեր դիմումը դատական ինստիտուցիոն միջապես առաջ կարող ցանոթանալ դիմումի ներկայացված Հետարությամբ ուզում եմ նշել, որ մենք Ալումյանի բացակայությունը գտնում ենք, որ հարգելի չի։ Նախ դատական նիստը, եթե ճամբարակում է, Երևանի ճամբարակ հեռավորությունը կարծում եմ այնպիսին չի, որ դատական նիստից անմիջապես առաջ լինի, և չնայած ծանուցագրի վրա ստանալու հաստը հաստատող պահը, ժամը հաստատող տվյալներ չկան, բայց ծանուցագիրը թվագրված է 30-ով սեպտեմբերի։ Հետևաբար ժամանակագրությունը և նաև Ռոբերտ Քոչարյանի այլ պաշտպաններ ունենալու պարագայում, այդ հանգամանքը հաշվի առնելով, բացակայությունը գտնում ենք, որ հարգելի չի։ Պարոն Ալումյանը երբոր ներկայանալ դատական նիստին, պարզամանի թե երբ է ստացել դատական ծանոթություն։ Խնդրեմ, թե կիսարկեն, ցանկանում եք միջնորդություն ստացնել։ Ի՞նչ դիրքորոշում դեմ անհասկանալի է, թե ճամբարակում, եթե դատական նիստ այնքան հաստատ է ժամը 3-ին, ինչպես պետք է պաշտպանը ներկայանա ժամը 1-ին, դատական նիստին հետո հասնել ճամբարակ։ Ինչևէ, մենք միջնորդություն ենք ներկայացրել։ Ասեք, ճիշտ է, ի՞նչ դիրքորոշում ունեն կողմերը, Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների բացակայությամբ միջնորդություն է քննարկել այդ կապված։ Պարոն Քոչարյան, դուք առարկություններ ունեք, որպեսզի միջնորդությունը քննարկվի այս դատական նիստին։ Ինձ դատարան ոչ չունեմ, չի վերաբերում ոչ ցուցադրության։ Մենք չգիտենք ինչ միջնորդության մասին է խոսքը, այդ ժամանակատման վերաբերյալ է, ամսի 9-ի մինչև 14-ը, 15-ը, հա, 15-ը, ԵԽԽՎ լիազմար նիստերի մարդակության մասին է խոսքը։ Դիրքորոշումը չենք ասել, եթե դրա մասին ենք քննարկելու մասին է խոսքը։ Քրեական դատավարության օրենսգիրքը պաշտպանի բացակայությամբ դատական նիստի հնարավորություն չի տալիս։ Լավ, առաջարկում եմ։ Այսպես ես չեմ առարկում, օրենքում է գրված, առանց պաշտպանի դատական նիստ չի կարող տեղի ունենալ։ Լավ, սահմանահատման վերաբերյալ դիմումները դատարանը կարող է քննարկել։ Եվ դատական նիստում կարող է ներվերնալ նաև դատական նիստից դուրս, եթե բավարար համարի կողմի ներկայացված փաստական տվյալները միջնորդության լուծում կարող համար։ Սակայն հաշվի առնելով, որ այս դատական նիստում հնարավոր է նաև լսել միավորումների դիրքորոշում, եթե ցանկություն ունենան միավորումների դիրքորոշում, այնպես դատարանը հնարավոր է գտնում այս պահին ներվերնալ միջնորդության։ Հաշվի առնելով, որ պարոն Քոչարյանը չի առարկում որպես միջնորդությունը քննարկվի և պաշտպանների բացակայությունը, խնդրեմ, թե Հավիտական հասում ենք ձեզ, որ շուն թվականի հոկտեմբերի 10-ից մինչև հոկտեմբերի 14-ը տեղի են ունենալու ԵԽԽՎ լիազմար, ԵԽԽՎ սոցիալական առողջապահության և կարիք զարգացման հարցերի հանձնաժողովի, երեխաների հարցերով ենթահանձնաժողովի, հանուն առողջ միջավայրի կոնտակտային խորհրդարանականների ցանցի հերթական, ինչպես նաև ԵԽԽՎ եվրոպական պահպանողականների և ժողովրդավարական դաշին քաղաքական խմբերի նիստերը, որոնք անդամն են հանդիպում Արմեն Գևորգյանին։ Նշված նիստերը տեղի են ունենալու Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքում։ Վերնշված նիստերին մասնակցելու է պարոն Գևորգյանը որպես ԵԽԽՎ ազգային պատվիրակության անդամ, ինչպես նաև ԵԽԽՎ տեղական և տարածաշրջային հարցերով հիմնական զեկուցող։ ԵԽԽՎ լիազման նիստերի օրակարգում ընդգրկված են հետևյալ հարցերը։ Ֆունդային անվտանգության անհրաժեշտություն կա, որ ընդհատեմ ամբողջությամբ արգելի դատարան դատարանը ծանոթ է անգլերի միջադրամներով։ Եթե դատախազները անհրաժեշտություն տեսնում են, ընդհատեմ ամբողջությամբ, թե ինչ հարցեր են քննարկվելու ԵԽԽՎ-ում և բացի օրակարգում նշված հարցերից կարևորվում է այն հանգամանքը, որ տեղի ունեցած նիստերին Արմեն Գևորգյանը պատրաստվում է բարձրացնել
բացազանել եւ ներկայացնել Ադրբեջանի կողմից ուն թվականին սեպտեմբերի 13-ին, 14-ին ցանցազերծած եւ մինչ օրը շարունակող պատերազմի հետևանքները եւ դրանով պայմանավորված տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Բացի լիագումար նիստերից եւ ԽՀՀ սոցիալական աղճապահության եւ կայուն զարգացման հարցերի համաժողովի օրակարգում ընդգրկված հարցերի մի մասն ունեն կենսական կարևորություն, նշանակություն Հայաստանի Հանրապետության եւ ԼՂ-ի շահերի համար։ Հակին համարում նշել, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի մեջբերումները կարծում եմ անհրաժեշտություն չկա կատարելու, պարոն Գևորգյանը որպես ազգային ժողովի պատգամավորիչ ներկայացական մանդատ ունեցող անձ և ԽՀՀ ազգային պատվիրակության անդամի կարգավիճակի զբաղող ունի պարտականություններ մասնակցելու այս խնդրին։ Հաշվի առնելով որևէ շահանգամասերը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի կարգավիճակով ծույլ թվականի հոկտեմբերի 9-ից մինչև հոկտեմբերի 15-ը պարոն Գևորգյանը գործողվել է ստալ։ Հաշվի առնելով որևէ շահագրյալը, խնդրում ենք ձեզ միջնակցությունը բավարարել և թույլատրել Արմեն Գևորգյանին 22 թվականի հոկտեմբերի 9-ից մինչև ծույլ թվականի հոկտեմբերի 15-ը ընթերցող ժամանակահատվածում ժամանակավորապես զատակայել Հայաստանի Հանրապետության տարածքին և մեկնել քաղաք Ստրասբուրգ և Հոկայ խորհրդի Մարինեի հիշատակված աշխատանքներին մասնակցելու համար։ Միևնույն ժամանակ խնդրում ենք ձեզ համակարգում Արմեն Գևորգյանի տեղաշարժի վերաբերյալ արկած ժամանակատումը հիշյալ ժամանակահատվածում վերացնելու վերաբերյալ ձեռնարկել համապատասխան միջոցներ և արգենդատան ինչ ներկայացրել են ազգային ժողովի նախագահի Ստրասբուրգ գործողելու մասին կարգադրությունը հոկտեմբերի 10-14-ը կայանալիք և ԽՀՀ լիագումար նիստերի օրակարգը։ Պարոն Գևորգյան, ցանկանում եք որևէ բան ավելացնել։ Մարգելի մեղադրողներ ցանկանում եք ծանոթանալ փոխվեց մտերին։ Ոչ։ Ինչ դիտողություն ունեք, ինչ փորձություն ունեք։ Հնարավորություն չունենք։ Չունեք։ Ոչ։ Հնության առնելով պաշտպանության կողմի միջնորդությունը, դա դիտողություն առնելով պաշտպանության կողմի ներկայացված հիմնարկումները բավարարելու միջնորդությունը բավարարելու համար։ Հետևաբար դատարանը որոշեց ԵԽԽ վանաստաշրջանի չորեք մասի աշխատանքներին մասնակցելու համար ծույլ թվականի հոկտեմբերի 9-ից 15-ը ներառյալ թույլատրել Արմեն Գևորգյանին